Խնդրեմ, ձեր միջնորդությունը ներկայացրեք։ Հարգելի դատարան, այն անդամաստը, որ միջնորդությունը նախապես արդեն ուղարկել է Հոբլերի դատարանին, ես կփորձեմ շատ հաճախ ներկայացնել։ Մենք ընդունում ենք, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանողների կողմից Մի ոպե, հարգելիները, սխնդրում եմ մի խանգարել դատականիս, ես հասկանում եմ, որ չի բավականեցնում տեղը պատշաճ իրագործելու ձեր գործունեությունը, բայց պետք է մենք Դուք չեք կարող դա։ Չէ, ասենք ապարատներն եմ ուտա։ Մենք չեք կարող, այս պետք է իրենց տեղից իրենց խոսքը ասեն։ Իրանք ոմանը լուսաբանում չեն ունի։ Իրանք չեն ներում։ Տեխնիկապես հնարավոր է։ Հարգելիս, կարող եք ձեր հանել ձեր եւ տեղադրել փայտի մյուս կողմում։ Կարող եք։ Դա ես որտե՞ղ կանգնեմ։ Դուք եք դե։ Դե ուրեմն պետք է խնդրում եմ մի խանգարի, խնդրեմ։ Մենք կարծում ենք, որ ազգային ժողովի պատգամավորի կողմից հայտնած գրաֆիկին առնչվող տոնտերը Հայաստանի Հանրապետությունը չի կարող լինել պատասխանող, սա փոքր բարձր, հա? Սա հիմնավորվում է առաջին հերթին համեմատելով մեր 2005 թվականի խմբակցության գործող սահմանադրությունը, ներկայումս գործող սահմանադրության հետ։ Մասնավորապես 2005 թվականի խմբակցության սահմանադրությունը նախատեսում է պատգամավորի անձնակազմությունը, հայտնած գրաֆիկի համար, եթե այն ձերբակություն կամ միավորած չի պարունակում։ Ներկայումս գործող սահմանադրության 95-րդ հոդվածը նման բացառություն չի նախատեսում եւ երկու հոդվածների համեմատությունից պարզ է, որ ներկայումս գործող սահմանադրության 95-րդ հոդվածը ընդնայներ է բացառավորի անձնակազմության սահմանները եւ չնախատեսելով բացառություն միավորակի կամ ներբացության համար։ Այնուամենայնիվ դիպքորոշումը հիմնավորվում է նաեւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից կայացված մի շարք խնդիրներով, որտեղ նշվել է, որ պատգամավորի խոսքի անձեռնմխելիությունը կարող է ավելի բարենպաստ պաշտպանություն արժանանալ, քան նախատեսված է մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի 10-րդ հոդվածով։ Այսինքն, եւ բացի այդ, գոյություն ունի նաեւ ԵԹԻ ՎԺ-ի, որտեղ անդրադարձել է այն դեպքերին, եթե պատգամավորի խոսքը չի վերաբերվում նրա պատգամավորական գործունեության շրջանակին, այդ դեպքում մենք գործ ունենք անձնական վեճի հետ։ Այսինքն, Հայաստանի Հանրապետությունը դեմս ազգային ժողովի աշխատակազմի գտնում է, որ եթե դատարանը պարզի, որ խաչակուրդ Սուրբաթյանի կողմից հայտնած գաղտնիքը եղել է նրա պատգամավորական գործունեության շրջանակներում, այս դեպքում նրա նկատմամբ ազգային ժողովից դուրս արտաքին որևէ իրավական հետևանք չի կարող առաջանալ։ Իսկ եթե պարզի, որ դա եղել է իր պատգամավորական գործունեության շրջանակներից դուրս, այս դեպքում մենք գործ ունենանք անձնական վեճի հետ, որի դեպքում ևս ազգային ժողովը չի կարող լինել պատշաճ պատասխանում։ Բացի այդ, պետք է նշեմ, որ գործող քաղաքացիական օրենսգրքի կարգավորումներից ևս դա հիմնավորվում է, որ որևէ պաշտոնական անձի վիրավորանքի կամ զրպարտության դեպքում Հայաստանի Հանրապետությունը չի կարող լինել պատշաճ պատասխանող, քանի որ ի տարբերություն քաղաքացիական հարաբերությունների այն մասնակիցների պետական մարմիններն ու պաշտոնատար անձին ունեն իրենց պարտակ փորձառություններ, իսկ ոչ մի պետական մարմնի կամ պաշտոնական անձի փորձառությունների մեջ չի մտնում միավորանքը կամ զրպարտությունը։ Այսպիսով մենք միջնորդում ենք դատարանին Հայաստանի Հանրապետությանը, ի դեմս ազգային ժողովի աշխատակազմի հանել պատասխանատվերի կազմում։ Մինչ կողմերի կարծիքը լսելը, հարգելի ներկայացուցիչ, ձեր դիրքորոշումը պարզ է դատարանին, սակայն դուք գտնում եք, որ դատարանը քաղաքացիական դատավարության իրենց գրքում այդպիսի հնարավորություն ունի, այդպիսի նորմ կա, որ դատարանը կարողանա պատասխանողին պատասխանողների կազմից հանել։ Իրականում մենք գործող քաղաքացիական դատավարության օրենսդրությունը նախատեսում է ոչ պատշաճ պատասխանողին փոխարինելը և նոր պատասխանող ներգրավելը, այսինքն այս իրավիճակները, ինչքան որ հասկանում եմ, քաղաքացիական դատարանը ներկայացնում կարգավորի պատճառ, բայց ես կարծում եմ, պետք է հնարավոր լինի նաև անել։ Բայց եթե օրենսդրությամբ նախատեսված չէ, դատարանը կարող է հայցվորի փոխարեն ինչ-որ որոշել, որ ոչ պատասխանողը պատշաճ պատասխանող չի։ Տնօրին չականության սկզբունքից ելնելով եմ այդ հարցը ես տալիս ձեզ։ Հասկանալի է ձեր դիրքորոշումը, խնդրեմ, նստեք, հայցվորի փոխարեն ինչ կարծիք ունեք։